Ես գնդապետ եմ, թե գնդապետ չեմ։ Եվ գնահատական սպանից։ Ես ինքը ճողովրդի մոտ ինչ եք ճշտում։ Ճողովրդի չեմ, ես խնդրում եմ մնացել։ Ես ինքը ճողովրդի մոտ ինչ եք ճշտում։ Ճողովրդի չեմ, ես խնդրում եմ մնացել։ Ես ինքը ճողովրդի մոտ ինչ եք ճշտում։ Ճողովրդի չեմ, ես խնդրում եմ մնացել։ Ես ինքը ճողովրդի մոտ ինչ եք ճշտում։ Ճողովրդի չեմ, ես խնդրում եմ մնացել։ Ես ինքը ճողովրդի մոտ ինչ եք ճշտում։ Ճողովրդի չեմ, ես խնդրում եմ մ